Հոբսը փյան վերա 64 տարեկան 1990 թվականից ստացել եմ շաքարային դիաբետ այնքանա խորացել որ աչքերիս է վնասել ինձ նշանակել են դիալիզ շաբաթական 2 անգամ 3 ժամ ու կես հիվանդանոց գնալ գալը շատ դժվարացավ իմ մոտ որը հետև սալյարկա չունենք մեքենա ու գնայինք մի քանի անգամ պետությունը տվեց Նրանց հետո ամաչեցինք, որ գնանք նորից հերթ կանենք, վերցնենք, գնացինք սկորյով, շտապօգնությունը մեզ օգնեց։ Սրանից մի շաբաթ առաջ իմ բժշկուհին, դոկտոր Ավագիմյանը եկա մոտեցա, ասմա Վերա ջան, պետք է գնաք Երևան, կամ պետք է մահ, կամ բուժվեք Երևանում, պատճառը ինչն է, պատճառը դեղորայքն է։ Դեղորայք չկա, պետք է բոլորդ գնաք Երևան։ Ասի գիտեք ինչի, հնարավոր չի։ Ես պարկած հիվանդ եմ, ինձ խնամակալ ունեմ տանը։ Ես գալիս եմ դիալիզի, ամուսնուս ընկերը ինձ օգնում է, դուք տեսակ։ Ոնց են, ինչ չաչարմունքով են ինձ բարձրացնում վերև, իջացնում ներքև։ Ես չեմ կարա, բացի այդ չեմ բացում փակագծերը, որ անկողնային հիվանդից շատ բարականներ կան, շատ բաներ կան ասելու չեմ ասում։ Ես չեմ կարա Երևան գնամ։ Ու իմ նման մի 10-15 հոգի, որ ընդունում են դիալիզ, մեկը փոթը կտրած, մեկը շատ ծեր հասակում, մեկը երեխաների մայր։ Ես էլ եմ ուզում ապրել, իմ նմաններն էլ են ուզում ապրել։ Մենակ ես չեմ, ես 64 տարեկան եմ, իմ հետ այնքան հիվանդներ կան։ Խնդրում եմ աշխարհին, օգնենք Ղարաբաղցիներին, խնդրում եմ ուղղակի, խնդրում եմ դիալիզով հիվանդների, մնացած բոլոր ծանր հիվանդներին, օգնեն աշխարհը, թողեն ոտքի կանեն, ու ես այս դրությունով չեմ կարա գնամ Երևան բուժման նպատակով, որովհետև ես ուզում եմ գանված ցայլակին մեռնեմ Ղարաբաղում, մեռնեմ Արցախում ու թաղվեմ իմ գերեզմանոցում։